Հայաստանի ազգային հավաքականը փառահեղ եռահաղթանակ տոնեց 3 խաղ 9 միավոր եւ Խոակին Կապարոսի գլխավորած թիմը այս պահին J խմբի առաջատարն է։ Առաջին տուրում Լիխտենշտեյնի նկատմամբ տոնած նվազագույն հաշվով հաղթանակին մանրամասնորեն չենք անդրադառնա։ Մեր ընտրանին ուներ բացահայտ առավելություն ու կարող էր հաղթել նաեւ ավելի խոշոր հաշվով։ Այդ 3 միավորը շատ կարեւոր էր հատկապես հոգեբանական տեսանկյունից, ինչում համոզվեցինք արդեն մյուս 2 խաղերում։ Տակտիկի այսօրվա թողարկումը նվիրված է երկրորդ տուրի Հայաստան-Իսլանդիա հանդիպմանը, ինչպես հաջողվեց պատմության մեջ առաջին անգամ հաղթել այդ երկրի հավաքականին։ Խոակին Կապարոսը խաղային սխեման չէր փոխել, կրկին գործում էինք 4-4-2 դասավորությամբ, բայց բնական էր, որ որոշակի ռոտացիա էր կիրառվել նախորդ խաղի համեմատ։ Կար 2 փոփոխություն, մեկնարկային կազմում էին հայտնվել պաշտպան Տարոն Ոսկանյանը եւ կիսապաշտպան Հակոբ Հակոբյանը։ Առանցքային ֆուտբոլիստներից առհասարակ հայտավորված չէին Հենրիխ Մխիթարյանը, Գևորգ Ղազարյանն ու Արշակ Կորյանը։ Իսլանդիան առաջին տուրում 0-3 հաշվով զիջել էր Գերմանիային։ Արնար Վիդարսոնը այդ հանդիպման համեմատ միանգամից 5 փոփոխություն էր կատարել։ Խաղին չէին մասնակցում ընտրանու առաջատարներից երկուսը՝ Էվերթոնից Գիլֆի Սիգուրդսոնը եւ Աուգսբուրգից Ալֆրեդ Ֆինբոգասոնը։ Իսլանդացիները ընտրել էին 4-3-3 կամ 4-1-4-1 սխեման ու մտադիր էին ցուցադրել ավելի հարձակողական ֆուտբոլ։ Հայաստանի հավաքականը շեշտը դրել էր ամուր պաշտպանության ու հակագրոհների վրա, սակայն դա խուլ պաշտպանություն չէր։ Մեր ընտրանին դասավորվելով 4-4-2 կոմպակտ սխեմայով ուժեղ պրեսինգի էր ենթարկում մրցակցին։ Կապարոսի թիմը երբեմն միտումնավոր ուղղորդում էր իսլանդացիներին դեպի եզրեր, որպեսզի այնտեղ առավել հեշտությամբ խափաներ նրա առաջխաղացումը։ Այդ ամենը տեղի էր ունենում շատ կազմակերպված ձևով։ Հենց սրա համար է ասվում, որ պաշտպանությունը սկսվում է հարձակման գծի խաղացող տվյալ դեպքում Սարգիս Ադամյանից ու Նորբերտո Բրիասկո Բալեկյանից, նաև Հակոբ Հակոբյանից։ Այստեղ Իսլանդիան նոր գրոհ է սկսում։ Հակոբյանը կարծես ուղղորդեց, որ գնդակը փոխանցվի աջ Արնասոնին։ Դրանից հետո շատ գրագետ ձևով գնաց դեպի այդ ֆուտբոլիստը, այնպես որ իսլանդացի խաղացողի համար փակ լիներ հետ փոխանցման ուղղությունը։ Փոխանցում աջ պաշտպան Սևարսոնին։ Այստեղ նրան պատրաստ էր դիմավորել Ադամյանը։ Գնդակով Գունարսոնն է։ Նա ինչ տարբերակ ունի։ Բալեկյանն այնպես է գնացել նրա ուղղությամբ, որ փակել է ձախ թևի ֆուտբոլիստին փոխանցում կատարելու տարբերակը։ Ադամյանը պատրաստ է փակել իրեն մոտ կանգնած խաղացողին։ Կենտրոնում էլ Ուդոն եւ Հակոբյանը մեկական մրցակցի են հսկում։ Գունարսոնը նման կազմակերպված ճնշման հանդիպելուց հետո ստիպված էր գնդակը վերադարձնել դարպասապահին։ Մեկ այլ օրինակ եւս Իսլանդիան կրկին աջ թևով էր նախատեսել գրոհել։ Հայաստանի հավաքականը կարծես հանգիստ դիրքավորված է, բայց հենց փոխանցում հետևեց դեպի աջ Սևարսոնը, Հակոբյանն անմիջապես պրեսինգ սկսեց նրա ուղղությամբ։ Իսկ դա ինչ է նշանակում։ Իհարկե, թիմակիցները եւս պետք է արձագանքեն դրան։ Տեխնիկապես հիանալի պատրաստված Յոհան Գուդմունդսոնին նույնպիսի ագրեսիվությամբ դիմավորեց Կամո Հովանեսյանը։ Իսլանդացին շատ գեղեցիկ հնարք կիրառեց ու գնդակը հասավ Արնոր Սիգուրդսոնին։ Նրա հետևից էլ եկել էր Արտակ Գրիգորյանը։ Չնայած հերթական մեկ հպումով փոխանցմանը մրցակիցը չկարողացավ գնդակը դաշտի սահմաններում պահել։ Կապարոսի թիմի պրեսինգը կրկին արդյունավետ էր։ Առաջին կեսում շատ փակ ֆուտբոլ ընթացավ։ Իսլանդացիները աչքի ընկան ստանդարտի արդյունքում կատարած սպառնալից հարվածով։ Հայաստանի հավաքականից էլ մի քանի հեռահար վտանգավոր հարված կատարեց Տիգրան Բարսեղյանը, սակայն թե հայերը, թե իսլանդացիները լավ էին պաշտպանվում։ Իսլանդիան իր գրոհները սկսում էր 3 ֆուտբոլիստներով եւ այդ փուլում հաճախ ստանում էր 3-2-ի դեմ առավելություն, այդպես ընթանալով առաջ։ Ակներև էր, որ հյուրերը փորձում էին գրոհել հատկապես աջ եզրով, այնտեղ փորձ էր արվում քանակական առավելություն ստանալ։ Մեզ համար վտանգավոր էր նաեւ Յոհան Գուդմունդսոնի գործոնը, որը կարող էր անհատական որակների հաշվին սրել խաղը, բայց ի պատիվ դաշտի տերերի պետք է նշել, որ Իսլանդիան նման հնարավորություն գրեթե չստացավ։ Հայ ֆուտբոլիստները հասցնում էին ժամանակ փակել խաղային գոտիները։
Ահա այդպիսի օրինակ, իսլանդացիները 2 ֆուտբոլիստների ունեն եզրերում, ևս 2 կիսաեզրերում։ Իսլանդիան մտադիր է կոմբինացիա խաղարկել եւ օգտագործել հենց կենտրոնական պաշտպան Ոսկանյանի ու ձախ պաշտպան Հովհաննիսյանի միջև մնացած ահռելի ազատ տարածությունը, սակայն դա տեղի չունեցավ Գրիգորյանի ու Հակոբյանի գերազանց խաղի շնորհիվ։ Նրանք իրենց մեկական մրցակցի հետ եկան մինչև վերջ եւ ուշադրություն դարձրեք, որ իսլանդացիները այս հատվածում ոչ թվային առավելություն ունեն, ոչ էլ տարածություն գրոհը շարունակելու համար։ Նրանք ուղղակի ստիպված էին փոխել գրոհի ուղղությունը։ Հանդիպելով Հայաստանի հավաքականի որակյալ պրեսինգին, իսլանդացիները հաճախ դիմում էին նաև երկար փոխանցումների օգնությանը։ Նրանք ֆիզիկապես ավելի ուժեղ էին։ Իսլանդիան հաղթել է 75 մենապայքար, մենք 41։ Նրանք հաղթող են դուրս եկել 37 օդային մենապայքարում, մենք 13։ Բայց այդ առավելությունից շատ բան քաղել չէր հաջողվում։ Հետ եկած գնդակներին կամ ֆուտբոլային լեզվով ասած երկրորդ գնդակներին ավելի շատ հենց մենք էինք տիրում։ Առաջին կեսի երկրորդ հատվածում իսլանդացիները մեզ զիջեցին գնդակի վերահսկողությունը։ Մրցակիցը լավ էր պաշտպանվում, ամուր փակել էին հատկապես խաղադաշտի կենտրոնը, թեև ինչպես քիչ անց կերևա, մենք այդ հատվածը չէինք էլ պատրաստվում օգտագործել։ Նրանք նույնպես պրեսինգ էին կիրառում տարբեր հատվածներում ու մեզ ստիպում սխալվել։ Հատկապես աններելի է, որ մի քանի անգամ գնդակ կորցրինք սեփական կիսադաշտում։ Կապարոսը լավ էր հասկանում, որ Մխիթարյանի եւ Կորյանի բացակայության պայմաններում որպես այդպիսին չունի ֆուտբոլիստի, որը կարող էր գործել 10 համարի դիրքում, այլ կերպ ասած, չկար խաղացող, որը միմյանց կկապեր կիսապաշտպանությունն ու հարձակումը, կենտրոնում գնդակ կպահեր եւ այլն։ Կար Վահան Բիչախչյանը, բայց նա փոքր-ինչ այլ ոճի ֆուտբոլիստ է։ Հետևաբար իսպանացի մասնագետը այլ լուծում էր գտել։ Կենտրոնով համարյա չէինք գրոհում, առավելապես օգտագործում էինք եզրերը։ Հստակորեն տեսանք եւս մեկ մտահղացում։ Պատահական չէ, որ հարձակման կենտրոնում Ադամյանն ու Բալեկյանն էին։ Երկուսն էլ արագաշարժ են եւ կարող էին երկար փոխանցումներից հետո բացվել ու գնդակ ստանալ մրցակցի պաշտպանության թիկունքում։ Նրանց այդ հարցում ակտիվորեն օգնում էր նաեւ Հակոբյանը, որը ձախ թևից տեղաշարժվում էր կենտրոն։ Տեսեք երկու դրվագներ, որոնք նույն բովանդակությունն ունեն։ Ադամյանը, Բալեկյանն ու Հակոբյանը միաժամանակ պատրաստ են գնդակ ստանալ մրցակցի պաշտպանության թիկունքում, ինչի համար էլ սպասում են Հարոյանի փոխանցումներին։ Սակայն առաջին դեպքում հյուրերը լավ պաշտպանվեցին, երկրորդ դեպքում Հարոյանը այլ շարունակություն ընտրեց ու թիմը կորցրեց գնդակը։ Սակայն այդ եռյակի համագործակցությունը մեր գրոհների ժամանակ այդքանով չի ավարտվում։ Այստեղ մրցակցի պաշտպանության թիկունք ներթափանցելու է պատրաստ միայն Բալեկյանը, որը կադրում չէ, իսկ ինչ արեց Հակոբյանը։ Նա նահանջեց, իր վրա հրավիրեց պաշտպանների ուշադրությունն ու որոշ չափով ապակողմնորոշեց նրանց։ Բալեկյանը այստեղ շատ լավ գործեց, տիրեց գնդակին ու շարունակեց գրոհը։ Բայց Հակոբյանի դերակատարությունը այդքանով չի ավարտվում։ Դիտենք այս դրվագը։ Հակոբյանը նմանատիպ փոխանցման ժամանակ կրկին կենտրոնական հարձակվողից մի փոքր ներքև է տեղակայվել։ Ինչու՞։ Քիչ առաջ խոսում էինք, այսպես ասած, երկրորդ գնդակների մասին, եւ ահա Հակոբյանը նաեւ պետք է տիրեր հետ եկած գնդակներին, որոնք կգային կամ Բալեկյանից, կամ իսլանդացի խաղացողից, եթե նա հաղթեր մենապայքարը։ Այս դեպքում Հակոբյանը տիրեց գնդակին ու շարունակություն տվեց գրոհին, որն ավարտվեց Ուդոյի հարվածով։ Եվս մեկ դրվագ, այս անգամ Բալեկյանը եւ Ադամյանն են պատրաստ դեպի ազատ տարածություն արագացում կատարելուն։ Ոսկանյանը դա նկատել է։ Հակոբյանը կրկին փոքր-ինչ հետ է կանգնած, նշված երկու նպատակների համար։ Փոխանցումը ուժեղ ստացվեց։ Ահա թե որքան ծանր ու բարդ աշխատանք իրականացրեց Հակոբյանը, մինչդեռ շատերը գուցե մինչ այժմ չէին հասկացել, թե ինչու էր հենց նա հայտնվել մեկնարկային կազմում, ոչ թե Բայրամյանը, որը ռոտացիայի մաս էր կազմել։ Այդուհանդերձ, իսլանդացիների գրագետ խաղը մեր ֆուտբոլիստներին թույլ չտվեց նմանատիպ գործողություններից շատ բան քաղել։ Երկրորդ կեսում մեծացավ Իսլանդիայի տարածքային առավելությունը։ Առաջին կեսում գնդակին տիրել էին ժամանակի 55%-ում, երկրորդում 66%։ Շատացան հյուրերի նաև հարվածները, 11 հարված երկրորդ կեսում, որից 2-ը դարպասին։
բայց արդեն որերորդ անգամ նկատելի է, որ Հայաստանի հավաքականը երկրորդ խաղակեսում ոչ միայն չի նվազեցնում տեմպը, այլև նույնիսկ ավելի մեծ ուժեր է ծախսում։ Սեփական կիսադաշտում պրեսինգը շարունակվեց նույն տեմպով։ Նմանատիպ փակ խաղում շատ կարևոր էր, ով առաջինը կհասներ հաջողության։ Դա մենք արեցինք։ Հակագրոհը արագորեն վերածվեց դիրքային գրոհի։ Ձախ թևում գնդակով Հովանեսյանն է։ Իսլանդացիներն էլ մեծ ուժերով այդ եզր են տեղաշարժվել, բայց գնդակը ստացավ Գրիգորյանը ու շատ արագ փոխեց մեկի դեմ իրավիճակ, ինչն իդեալական է Բարսեղյանի որակների տեր ֆուտբոլիստի համար։ Այդուհանդերձ, չնայած թիմակիցները նման կերպ հարմարավետ իրավիճակ ստեղծեցին իրենց թիմակցի համար, տվյալ դրվագում առավել առանցքային էր Բարսեղյանի անհատական վարպետության գործոնը։ Հետո եղավ մրցավեճի ամենավորոշիչ պահերից մեկը, եթե ոչ ամենավորոշիչը։ 1-0 հաշվի ժամանակ Յոն Բոդվարսոնի հարվածը հետ մղեց Դավիթ Յուրչենկոն։ Իսկ ինչ կատարվեց մինչ այդ։ Մեր ընտրանին բարձր էր կառուցել իր պաշտպանությունը։ Ոսկանյանը հեռացրեց գնդակն ու մինչև վերջ գնաց Բոդվարսոնի հետևից։ Հայ պաշտպանը մի պահ թուլացրեց գոնությունը, իսկ մրցակիցը օգտագործեց թիկունքում մնացած ազատ տարածությունը։ Սա այն եզակի դեպքերից էր, որ Հարոյանի փոխօգնությունն էլ ուշացավ, փրկեց Յուրչենկոյի վարպետությունը։ Մեծ ծավալի աշխատանք կատարած Հակոբյանին այդ ընթացքում փոխարինել էր Խորեն Բայրամյանը։ Նա ձախ թևում լուրջ ակտիվություն մտցրեց։ Հենց Բայրամյանը խփեց երկրորդ գոլը, որը գերազանց հակագրոհի արդյունք էր, եւ կրկին թարմության մասին։ Երկրորդ գոլային գրոհի ժամանակ նախ մեծ ուժերով պաշտպանվում էինք, իսկ հետո հակագրոհի ժամանակ հաջողվեց թվային առավելություն ստանալ 5-4-ի դիմաց։ Դա կրկին ցույց է տալիս, որ մեր ընտրանին շատ սահուն է կատարում պաշտպանությունից հարձակվում անցումները։ Այստեղ մնացածն արեց Ադամյան, Բարսեղյան, Բայրամյան եռյակը։ Երկու կեսերում էլ հստակ խնդիր կար մրցակցի կիսադաշտում գնդակ կորցնելուց հետո այն արագորեն վերադարձնել։ Դա շատ լավ էր ստացվում։ Ահա օրինակներից մեկը։ Ձախ թևում գնդակի կորուստ տեղի ունեցավ, քանի դեռ Գուդմունդսոնը կհասցներ կողմնորոշվել, շրջապատվեց Կարապետյանով ու Բայրամյանով։ Մի փոքր ներքև էլ Հովանեսյանն էր կանգնած։ Այդուհանդերձ գնդակը հասավ Բոդվարսոնին, բայց նա էլ թիկունքում զգաց Ոսկանյանի եւ Գրիգորյանի շնչառությունը։ Ի վերջո Ոսկանյանը հեռացրեց գնդակն ու ընդհատեց հյուրերի հակագրոհը։ Իսլանդիան վերջնամասում ապավինում էր եզրերից բարձրից փոխանցումների օգնությանը։ Եղավ նմանատիպ 25 փոխանցում, բայց ընդամենը 10 հասավ հասցեատիրոջը։ Մենք կարող էինք եւս 1 գոլ խփել, բայց Ադամյանը մի քանի իրավիճակներում դանդաղեց ու սխալ որոշումներ կայացրեց։ Նա շատ էր հոգնել մեծածավալ աշխատանքից հետո։ Կապարոսի միջամտությունները չուշացան։ Հենակետային Կարեն Մուրադյանը էլ ավելի ցեմենտեց հետին գիծը, իսկ 19-ամյա Ժիրայր Շաղոյանը արագություն ու թարմություն հաղորդեց առջևի գծին։ Կապարոսը համարձակվեց նման խաղում ասպարեզ մտցնել Հայաստանի առաջին խմբի առաջնության ԲԿՄ թիմում հանդես եկող ֆուտբոլիստին ու վերջինս լավ տպավորություն թողեց։ Հաղթեցինք 2-0 հաշվով, պաշտպանվեցինք 1 ամբողջության պես։ Փոխարենը դիրքային գրոհներ կազմակերպելու առումով կային խնդիրներ։ Գոլային պահերի իրացումը առանցքային դեր խաղաց։ Դա այն էր, ինչից տուժել էինք Լիխտենշտեյնի դեմ մրցավեճում։ Բարսեղյանը եւ Բայրամյանը գոլեր խփեցին ոչ ամենաակնհայտ իրավիճակներից։ Դրանք ոչ թե իսլանդացիների ձախողման, այլ մեր ֆուտբոլիստների անհատական բարձր վարպետության արդյունքն էին։ Երբ պետք է թիմային պաշտպանություն կառուցես, շատ կարևոր է դառնում փոխօգնության գործոնը։ Դա շատ բարձր մակարդակի վրա էր մեր հավաքականում։ Մի ֆուտբոլիստի սխալը պատրաստ է ուղղել թիմակիցը, իսկ եթե նա էլ սխալվի, կգտնվի այլ մեկը, որ կգա ու կչեզոքացնի վտանգը։ Այդ առումով փայլատակեց Վարազդատ Հարոյանը, որը հոյակապ թիմային ֆուտբոլ խաղաց։ Քանի իրավիճակներում սրբագրեց թիմակիցների սխալները։ Ընդամենը 2 օրինակ։ Ոսկանյանը սեփական կիսադաշտում կորցրեց գնդակը։ Գնդակով գտնվող Գուդմունդսոնը իհարկե նկատել է, որ մեր պաշտպանության կենտրոնում ազատ տարածություն կա։ Փոխանցում կատարվեց դեպի այդտեղ շարժվող Բոդվարսոնը, սակայն Հարոյանը սքանչելի սահանքման շնորհիվ տապալեց մրցակցին, դա անելով կանոնների սահմաններում։
Այստեղ Իսլանդիան գրոհի առաջին փուլում թվային առավելություն ունի 3-2-ի դիմաց, բայց Ադամյանը որոշում է բարձր պրեսինգ սկսել, չհաշվարկելով, որ թիկունքից օգնություն չունի։ Գունարսոնը հանգիստ շարժվեց առաջ։ Ձախողված բարձր պրեսինգը արդեն փոքր-ինչ խարխլել է մեր պաշտպանական համակարգը։ Գրիգորյանը կենտրոնում 2 մրցակից ունի, ինչի հետևանքով նրանցից մեկին ստիպված ազատ է թողնում։ Սիգուրդսոնը ստացավ գնդակը։ Չնայած Գրիգորյանը քիչ անց հասցրեց նրան դիմավորել, մեր հենակետային գոտում ազատ տարածություն էր գոյացել, որը իսլանդացիները մտադիր էին օգտագործել։ Սիգուրդսոնը որոշեց պատ խաղարկել Բոդվարսոնի հետ, բայց վերջինիս կրնկակոխ հետապնդում էր Հարոյանը։ Հայաստանի հավաքականի ավագը նրան ստիպեց սխալ փոխանցում կատարել։ Պաշտպանը ոչ միայն չեզոքացրեց վտանգը, այլև հեռանկարային հակագրոհի սկիզբ դրեց։ Հարոյանը 14 խլում է իրականացրել, ինչով հանդիպման բացահայտ առաջատարն է։ Մասնակցել է 17 մենապայքարի, հաղթել 71%-ում, ինչով առաջատար է մեր հավաքականում։ Վարազդատը իսկական ավագի պես համակարգում էր ամբողջ պաշտպանության տեղաշարժը։ Հենակետային Արտակ Գրիգորյանը գոլային փոխանցման հեղինակ դարձավ։ Նա կրկին անմնացորդ նվիրվեց խաղին։ Գնդակի 7 խլում է իրականացրել, 3-ը մրցակցի կիսադաշտում, ինչը մրցավեճի 2 ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ Ավելորդ է խոսելը Տիգրան Բարսեղյանի մասին։ Մեր հակագրոհները հիմնականում զարգանում էին նրա թևով, որպեսզի Տիգրանը գործի դներ իր արագությունը, ագրեսիվությունն ու դրիբլինգը, արդյունքում գոլային փոխանցում։ Ամենից առաջ հաղթեց թիմային խաղը, Կապարոսն էլ դա շեշտեց։ Չեմ ցանկանում որևէ ֆուտբոլիստի առանձնացնել, քանի որ ամբողջ թիմը լավ գործեց։ Տիգրանն ու Խորենը շատ լավ հանդիպում անցկացրին, բայց նույնը կասեի նաև Սոլոմոնի, Արտակի, Համբարձումյանի եւ մյուս տղաների մասին։ Այսքանը Հայաստան-Իսլանդիա հանդիպման մասին։ Հաջորդիվ կներկայացնենք տեսանյութ արդեն Հայաստան-Ռումինիա գերդրամատիկ ու հաղթական խաղի վերաբերյալ։ Իսկ դուք հավանեք տեսանյութը, եթե այն ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք ալիքին ու գրեք մեկնաբանություններում, թե ըստ ձեզ ով էր Հայաստան-Իսլանդիա հանդիպման լավագույն ֆուտբոլիստը։ Մինչ նոր հանդիպում։